Մոսկվա կինոթատրոնում կայացավ «Մենք Հոլդինգի» նոր տանդեմ քրեական դրամայի առաջին 3 սերիաների ցուցադրությունը։ Սերիալը նկարահանվել է հատուկ Armflix-ի համար։ Այս նախագծով ազդարարվեց հայկական ամենախոշոր մեդիա պլատֆորմի մեկնարկը։ Ցուցադրությունից առաջ Կարմիր Գորգ մի փոքր հուզված դերասաններ ու ոգևորված երկրպագուներ, որոնք իրենց սիրելի հեռուստաաստղերի հետ միասին դիտեցին նոր 28 մասանոց սերիալի դեբյուտային սերիաները։ Քրեական դրամա է։ Մենք որ ասում ենք Հայաստանում, ես չեմ ասի Հայաստանում, ամբողջ աշխարհում քրեական դրամաները մեծ վարկանիշներ են գրանցում ու ինչքան հասկանում ենք Հայաստանում նույնպես մեծ վարկանիշներ են գրանցում։ Ինքը շարքի քրեական դրամաների առաջին ֆիլմն է, որը հատուկ մենք Հոլդինգի կոմից պատրաստվել է Armflix-ի համար, միայն Armflix հարթակում է լինելու։ Ու սա առաջինն է շարքից, փորձ է արված եւ տեխնիկապես եւ դերասանական կազմով եւ սցենարական մոտեցումներով մի քայլ ավել անել հայկական սերիալային, չնայած ես չեմ սիրում սերիալ բառը, բազմասերիան ֆիլմերի մեջ մի քայլ առաջ անելու, մի քայլ ավելի որակը բարձրացնելու ու ինձ թվում է հերոսայտով այդ քնարածը։ Բացասական երևույթները ներկայացված են պատշելիության սկզբունքով, այսինքն այս ֆիլմը մեզ ասում է, որ այն աշխարհը, որի մասին խոսվում է, այնքան էլ լավը չի, ինքը իր հետևից բերելու է պատիժներ, բերելու է քեզ պատիժ, բերելու է քո մտերիմներին պատիժ, այսինքն ինքը ուսուցանում է, որ այդ աշխարհը այնքան բացասական աշխարհ է, որ այնտեղ մտնողը ստիպված է կործանվել։ Սերիալի ինտրիգային պատմությունները հյուսվում են քրեական աշխարհի կերպարների շուրջ։ Գլխավոր դերերում հանդես են գալիս Հարություն Մովսիսյանը, Արա Դեղտրիկյանը, Հայկ Հովանիսյանը, Արտաշես Ալեքսանյանը, Վիլեն Սարգսյանը, Աշոտ Տեր-Մաթևոսյանը, Կարո Հովանիսյանը եւ այլ հայտնիներ։ Դերասանները եւս առաջին անգամ էին դիտում սերիալը, իսկ հեռուստադիտողին խորհուրդ են տալիս դասեր քաղել հերոսների սխալներից ու հեռու մնալ քրեական աշխարից։ Զարգացումները շատ հետաքրքիր են, ուրեմն ընդհանում հեղինակը սցենարիստը Հարութ Նեգոկասյան, որի հետ ես առաջին իսկ օրից միասին ենք աշխատում, բավական կարելի ասել հզոր սցենար եւ Հարութը տաղանդավոր մարդ։ Դա ուրեմն տանում է դեպի պատասխանատվության բարձր վիճակի մեզ ներում, որտեղ կարող է անպայման լավ ստացի, լավ պետք է լինի, որտեղ սցենարը, որ լավ չեղավ, մոռացեք ամեն ինչ, ոչ մի դերասան ուզում է հանճարը լինի, բայց չի կարող արտահայտել։ Կարծում եմ, որ ժողովուրդը կհավանի, կյանքն է, որտեղ մենք ապրում ենք, եւ այն կյանքը, որը կարելի ասել սովետական շրջանում շատ չի արտացվել։ Աշխատում ենք, որպեսզի լավ լինի եւ լավ տպավորություն թողնի ժողովրդի վրա։ Ֆիլմում առնվորում եմ Վիգենի կերպարը։ Ֆիլմը կրիմինալ ժանրի է, որպես այդպեսին ասելիքը պետք է այն լինի, որ իհարկե բացական կերպարները վատնեն մեր կյանքում, ամեն ինչից պետք է քաղել դրականը։ Ասեմ, որ ֆիլմը հետաքրքիր է, չէի ասի, որ ուսուցողական, բայց կասեմ, որ շատ հետաքրքիր է եւ հեռուստադիտողին լարված ու որակով ֆիլմ է սպասում։ Առաջին անգամ էի դիտում եւ բավականին անհամբեր սպասում էի ցուցադրմանը, որովհետեւ երկար ժամանակ քրտնաջան, այսպես ասած, աշխատանքա կատարել ամբողջ խումբը, ստեղծագործական խումբը, ու մեզ հետաքրքիր էր, որ տեսնենք արդյունքը։ Արդյունքը ինձ գոհացրեց, նույնիսկ ասեի, շատ գոհացրեց, տեխնիկական թերություններ չկար, դերասանական անձնակազմը իր մակարդակի վրա էր, մի խոսքով ես ֆիլմից գոհ եմ, առաջին 3 սերիաներ, որ տեսա։ Կերպարս դե բնականաբար հանցավոր աշխարհի ներկայացուցիչը, իր բոլոր հետևանքներով, որդին նույնպես, որ հիցն է տանում, մի խոսքով հանցավոր աշխարհի թեման է, որտեղ դե բնականաբար քննադատվում է, թե ինչքան վատ է, թե ինչ որ կատարվում է այնտեղ եւ ինչ պետք է անել կամ չանել։ Առաջարկը եղավ, կերպարը հետաքրքրեց, հիմա ինձ մոտ մի քիչ այն վիճակն է, այն տարիքն է երևի, որ ինձ ուզում եմ մի հետաքրքիր բան գտեմ կերպարի մեջ, իսկ ես կերպարի մեջ գտել եմ եւ ոչ մի հետաքրքիր բան, ավելի շատ,
դրա համար առաջարկը ընդունեցի, հետո որպես կրիմինալ դրամա, կերպար, այսպիսի նմանատիպ կարծես թե չեմ ունեցել, չեմ հիշում։ Դրա համար ինձ հետաքրքիր էր կերպարը, ինքը վերադառնում է Միացյալ Նահանգներից հայրենիք, հայրիկի հետ միասին, որպեսզի խորաց երկորը գտնի։ Մնացած զարգացումները արդեն մեր հեռուստադիտողը կտեսնի Armflix-ի հարթակում։ Բացի տանդեմից Armflix online հարթակը նախընտրող կինոսիրողները կարող են դիտել հսկայական քանակության էքսկլյուզիվ արտադրության այլ հեռուստանովելներ, գեղարվեստական ֆիլմեր, մարտաֆիլմեր ու ժամանցային հաղորդումներ։ Armflix-ը բացառապես հատուկ նկարահանված ֆիլմերի հարթակ է, այսինքն այն ֆիլմերը, որոնք չեն լինելու YouTube-ում, չեն լինելու հեռուստատեսությունում, լինում են միայն Armflix-ում, այսինքն բացառապես հատուկ արտադրությամբ հագեցված հարթակ է կինո, որը հիմա հասանելի է բոլոր հնարավոր տարբերակներով եւ Android-ների համար եւ Apple-ի համար եւ Samsung-ի հեռուստատեսության եւ ինտերնետով www.armflix.com կայքում։